Մեր ղեկավարները փակում են աչքերը։ Մնանք լուր մեր տեղում։ Չեն կարող լրել սպիտակ խալաթով մարդիկ։ Արցախում բժշկի կարիք կա, իսկ իրենք Երևանում են։ Բուժանձնակազմը պատրաստ է հասնի Արցախ։ Միշտ էլ պատրաստ է եղել։ Իրազեկման երթ են անում Երևանի փողոցներում, կանչում իրենց մյուս գործընկերներին։ Պետք է բոլորով միանալ ու պահանջել առողջապահության նախարարությունից արտակարգ ռեժիմով աշխատել, հմուտ բուժաշխատողներ ուղարկել Կորնիձոր, որ բուժօգնություն հասնի Արցախից բռնի տեղահանվածներին։ Երթից առաջ տարբեր հիվանդանոցներից մոտ 3 տասնյակ բուժաշխատողները հավաքվել էին կառավարական 3-րդ մասնաշենքի մոտ։ Մենք հումանիտար մասնագիտության մարդիկ ենք, սակայն տպավորությունը այնպիսին է, որ ուղղակի կատարում ենք մեր աշխատանքը։ Հասկացեք, մենք ողբի մեջ ենք, եւ այստեղ բուժաշխատողի դերը շատ մեծ է։ Ասում են, իրենք պետք է հիմա Արցախում պայթյունից այրված մարդկանց բուժօգնություն հասցնեին։ Կորիս հասած թերսնված երեխաներին ու մայրերին օգնեին։ Ինչու առողջապահության նախարարությունը դաշտային ճամբար չի սարքում Կորնիձորում։ Առաջի օգնության մեջ միայն թեյ կամ սուրճ կամ ինչ-որ ուտելիք տալը չի մտնում։ Առաջի օգնությունը պետքա լինի ամբողջական։ Եկեք չմոռանանք, 9 ամիս էս երեխաները չգիտես ինչով են սնվել։ Նրանք հիմա թերսնուցված են։ Չի կարելի հենց այսպես ուղղակի ռուտին աշխատել։ Պարզապես ներկայացուցիչ ունենալով խնդիր չեք լուծի։ Վիճակը առավել ողբերգական է, քան մեզ թվում է։ Բուժաշխատողների տեղեկությամբ Կորնիձոր հասնող արցախցիները տարապում են ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական խնդիրներով. ծանրագույն սթրես, դեպրեսիա, Գորիս հասնելուց հետո նրանց անհրաժեշտ է հոգեբանական առաջին օգնություն։ Բուժաշխատողների գնահատմամբ հիմա այնտեղ 10-ից 15 հոգեբանական աջակցությամբ խումբ պետք է աշխատեր։ Պատշաճ բուժօգնություն չստանալու դեպքում այդ մարդկանց մնականոն կյանք վերադարձնելը տարիներ է տևելու։ Նրանցից շատերը այդ քրոնիկ ստրեսի, դեպրեսիայի ֆոնի վրա եւ սուիցիդներ են ունենալու։ Առողջապահության նախարարությունը պետք է Արցախից տեղահանված գործընկերներին աշխատատեղեր առաջարկի, պնդում են բուժաշխատողները։ Պետք է արագ կազմակերպի, որ արցախցիները հետազոտվեն, բուժվեն ու դեղորայք ստանան պետպատվերով, ամբողջությամբ անվճար։ Հանկարծ չստացվի այնպես, որ այս մարդիկ նորից հերթական բյուրոկրատական ինչ-որ քաշքշուկի մեջ ընկնեն։ Որպեսզի Հայաստանի առողջապահական համակարգը վերջապես զբաղվի այս հարցերով, բուժաշխատողները բազմաթիվ նամակներ են ուղարկել նախարարություն, անարձագանք։ Շաբաթյան նախարարության պատասխանատուներ, չնայած ձեզանից շատ հույս չունեմ, քանի որ այլևս հույսեր չունեն այս կառույցի հետ, կոչ են անում բժշկական մասնավոր կառույցներին ինքնակազմակերպվել։ Միացեք! Միացեք! Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։